մեր ունեցած տվյալներով երեխաները շատ թեթև են տանում դեպքերը, այսինքն հիվանդությունը, եւ ես ուզում եմ հիմա առիթ օգտագործել նաեւ թվեր ասել։ Մենք երեկվա դրությամբ ունենք հաստատված 270 երեխա, ու երեխա ասելով նկատում եմ մինչեւ 18 տարեկան քաղաքացի, որոնցից ընդամենը 2 երեխա ունի թոքաբորբ եւ շատ թեթև, այսինքն որևէ ծանր կամ կյանքին վտանգ սպառնացող վիճակ չկա։ Հետևաբար այն ընդհանուր մոտեցումը, որ երեխաները թեթև են տանում, մենք նույնպես մեր սեփական փորձով տեսնում ենք, սակայն դա չի նշանակում, որ մենք պետք է երեխաներին անհարկի վտանգի ենթարկենք վարակվելու։ Մենք ամեն դեպքում պետք է պաշտպանենք բոլորին։ Սա ինչու եմ ասում։ Օրինակ, եթե ունենք փոքր երեխաներ, որոնց հետ պետք է գնանք որևէ փակ տարածք, նույն խանութ կամ ինչ-որ սպասարկման վայր, եւ մենք ինքներս դիմակ ենք կրում, անհրաժեշտ է, որ երեխաները նույնպես կրեն այդ դիմակները, խոսքը իհարկե չի գնում, ասենք, կրսկի երեխաների մասին կամ որոնք որ դժվարանան կրել, բայց արդեն քայլող հասկացող երեխաներին պետք է սովորացնել այդ վարքագծի կանոնը հենց փոքրուց։ Առիթ օգտագործելով ասեմ, որ նաև ունենք 23 հղի, որոնք որ հաստատված դրական ախտորոշում ունեն, նրանց կյանքին նույնպես որևէ վտանգ չի սպառնում։